Հուզմունք եւ ժպիտ։ Սեպտեմբերի 1-ն այն հատուկենտ օրերից է, երբ մարդկանց այս երկու զգացողություններն են համակում։ Առաջին դասարանցիները նոր դպրոցական կյանք մտնելու կապակցությամբ փոխանակ ժպտան, հուզվում եւ շատ դեպքերում լացում են, իսկ նրանց ուղեկցող ծնողները մանկության անհոգ ու անվերադարձ օրերը հիշելով տխրում, իհարկե երջանիկ երեխայի դպրոցական առաջին օրվա կապակցությամբ։ Համարում եմ նոր կյանքի սկիզբ։ Կարծես թե մենք էլ ենք դպրոցական, այնպես ուրախ ենք։ Արցախցու ընտանիքում երեխայի դպրոցական առաջին օրը մեծ տոն է։ Հակառակ դեպքում այս փոքրիկների ձեռքին գույնզգույն ծաղիկներ ու փուչիկներ չէինք տեսնի։ Ամեն մի ծնող ցանկանում է ներկա գտնվել զավակի դպրոցական առաջին զանգին, իհարկե հոգու խորքում ունենալով երազանքների մի ողջ փունջ։ Մեծ հույսերով, երջանկությամբ մտածում ենք, որ հասարակության համար լիարժեք մարդկանց մեծանա։ Հույս ունենք, որ այս ուսումնական տարում նա հրաշալի գիտելիքներ կցուցաբերի եւ նրա ապագան կլինի պայծառ։ Եղիշե Չարենցի անունը կրող համար 7 հիմնական դպրոցի առաջին դասարանցիներն արդեն գիտակցում են, որ պետք է լինել պարտաճանաչ, կարգապահ եւ որ շատ կարեւոր է բանիմաց աշակերտ, արտասանում են խանդավառությամբ, վստահեցնելով, որ սա դեռ սկիզբն է։ Ոչ քաթը, ոչ քունքս կարջ բանանշ մեղուշ ու ելնեք ինչ էր դառնակ մայրիկներին չմոռանաք։ 2012-ի սեպտեմբերի 1-ն այս փոքրիկներից յուրաքանչյուրի կենսագրականում արդեն իսկ պատմական օր է։ Հավանաբար անպատասխան հարցեր ունեն, ինչպիսին է դպրոցը, ինչպիսին կլինի առաջին ուսուցիչը եւ այսպես հարցերի մի ամբողջ շարք։ Իսկ ահա փոքրիկ Էդուարդը անպատասխան հարցեր չունի, սիրում է դպրոցը, որովհետեւ իմ առաջին ուսուցչուհին սովորեցնելու է գրել, կարդալ, հաշվել։ Ամռան վերջն ու աշնան սկիզբն ավետող սեպտեմբերի 1-ն առավել խորհրդանշական է որպես նոր ուսումնական տարվա մեկնարկ եւ գիտելիքի օր։ Սեպտեմբերի 1-ը միշտ էլ տոն է։ Միշտ մնում է հենց հիշում եմ իմ առաջին դասարանը եւ ես սիրով երեխաներին բերում եմ դպրոց։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։